Դերասանուհի Ակնես Շահնազարյանը Instagram-ի դեպքում տեսանյութ է հրապարակել, ցույց տալով թե ինչպես է փոխել սանրվածքը։ Նշենք, որ տևական դադարից հետո Ակնեսան կրկին վերադարձել է հեռուստաէկրաններ, այս պահին նա նկարահանվում է ամեն տարի Գարնանը հեռուստասերիալում։ Հիշեցնենք նաև, որ վերջերս դերասանուհին խոստովանել էր, որ ամուսնալուծվել է, ծնողների անառողջ հարաբերություններն ավելի վատ կանդրադառնային երեխայի կյանքի վրա։ Նա չպետք է մեծանար անառողջ մթնոլորտում։ Դանիելը շփվում է հայրիկի հետ, հայրիկին ծնողների, հորաքույրերի։ Իմ տղան գիտակցում է, որ ոչ մի սարսափելի բան չկա, երբ հայրիկն ու մայրիկը ապրում են առանձին, անկեղծացել էր դերասանուհին։ Նշենք, որ Ագնեսան վերջին շրջանում բավականին հետևում է իր արտաքինին և նիհարել է զգալիորեն.